Այսօր շատ է խոսվում ազգային ինքնատիպության մասին, ազգային արժեքների մասին, շատ է գործածվում մշակույթ բառը, խոսվում է նաև արժեքների վերանայման, արժեքները կասկածի ենթարկելու մասին, վերջապես ինչ-որ արմատների վերադառնալու, և ինչ արմատների մասին է խոսքը, կամ ինչ արժեքներ պետք է վերանայվեն, այդպես էլ մեզ համար մնում է անհասկանալի, գոնե ես չեմ հասկանում, թե իսկապես ինչ են հասկանում մարդիկ ասելով վերադառնալ արմատներին, կամ ինչ են հասկանում իսկապես ասելով վերանայել արժեքները. Ըստ իս, և ոչ միայն ըստ իս, արժեքները, եթե իսկապես արժեքներ են, երբեք չեն վերանայվում և վերանայման կարիք իսկապես չունեն։ Իսկ ինչ վերաբերում է արմատներին, նայած ով ինչ է հասկանում։ Պատմության մեջ ամեն ժողովուրդ ստեղծել է իր արժեքները, հոգևոր արժեքները, նկատի ունեմ, և արժեքներ, որոնք տվյալ ժողովրդի համար եղել են ուղենշային, այսինքն որոշել են նրա ճանապարհը, կողմնորոշել են հասարակությանը իր կուլտուր հասարակական ձգտումների մեջ, հոգևոր ձգտումների մեջ, իդեալների մեջ, և մենք էլ, ինչպես ամեն ժողովուրդ, ունենք մեր ուղենշային արժեքները, և դրանք այսօր հաշվում ենք քրիստոնեության ընդունումից, ավելի ճիշտ քրիստոնեությունը որպես պաշտոնական կրոն ճանաչելուց ի վեր։ Ես մի այսպիսի օրինակ եմ ուզում հիշել, էստոնացի բեմադրիչ Վոլդեմար Պանսոն վաղուց տարիներ առաջ գնացել է Անգլիա, Անգլիայից վերադառնալուց հետո մի խոսք է ասել, որը ես չեմ կարողանում մոռանալ, սրամիտ է, բայց շատ բնորոշ է մեր այս զրույցի առումով։ Ասում է, Անգլիան ստեղծել է երեք մեծ բան, և կարող էր ոչինչ չստեղծել Անգլիան, այդ երեք մեծ բանը բավական էին, որ անգլիացին իրավունք ունենար այս աշխարհում ապրելու։ Որոնք էին այդ երեք մեծ բաները? Վոլդեմար Պանսոն ասում է ֆուտբոլը, ռնցքամարտը և Շեքսպիրը։ Ֆուտբոլը և ռնցքամարտը գուցե այս դեպքում մեզ համար լուրջ չթվային, եթե ասեր ֆուտբոլն ու ռնցքամարտը, բայց երբ այսքանից հետո ասում է նաև Շեքսպիրը, մեզ համար իմաստավորվում են և ֆուտբոլը և ռնցքամարտը, այսինքն սրանք այն արժեքներն են, որոնց մեջ որոնցով բնութագրվում է բրիտանական ոգին, որոնք բնութագրում են բրիտանական կամքը։ Վոլդեմար Պանսոյի այս խոսքը կարդալուց հետո մտածում ես, թե իսկ մենք ինչ ենք ստեղծել, որոնք են մեր ստեղծած այն երեք մեծ բաները, որոնք մեզ իրավունք են տալիս այս աշխարհում ապրելու, որոնք մեզ իրավունք են տալիս խոսելու մեր պատմության մասին, ասելու թե մենք քաղաքակիր ազգ ենք, ասելու թե մենք, թող այս խոսքը նույնպես ծիծաղելի չթվա, ասելու թե մենք համաշխարհային ազգ ենք, համաշխարհային այն առումով, որ առնչվել ենք համաշխարհային քաղաքակրթությանը, մասնակցել ենք դրա ստեղծմանը, մեր պատմության ինչ-ինչ շրջափուլերում, այդ շրջափուլերից ամենակարևորը, ամենաէականը մեզ համար այսօր, դա քրիստոնեության պաշտոնականացումն է, քրիստոնեության պետական կրոն հռչակվելը։ Ուրեմն մեր ուղենշային արժեքները, այն ինչը մեզ իրավունք է տալիս ապրելու, սկսվում է, մենք հիշենք անցյալ զրույցը մեր, լուսավորչի տեսիլքը, լուսավորչի վկայաբանությունը, ուրեմն թող լինի դա մեզ համար պայմանական սկիզբ, և այդ տեղից էլ շարունակենք մեր զրույցը,
հայության ստեղծած ուղենշային արժեքների մասին։ Այո, եթե պայմանական, նշանակում է նորից մենք պետք է թերթենք Ագաթանգեղոսի պատմությունը և լուսավորչի վկայաբանության մեջ կարդանք մեկ, երկու խոսք. Եվ ինչորեցուն ծյանցն ի վերա խաչիցն, կամարկ զարմանալի իմիմիանս կապեցան, և ի վերա այնուցիկ տեսի գմբեթաձև խորանարդ ամպեղեն շինված աստվածակերտ զարմանալի. Ես ուշադրություն եմ հրավիրում այս մի քանի բառերի վրա. գմբեթաձև խորանարդ ամպեղեն շինված աստվածակերտ զարմանալի և ինչորեցուն ծյանցն չորս սյուների վրա. Սա հայ եկեղեցին է, այսինքն մեր եկեղեցու հիմնադրումն է, չորս սյուների վրա ես կրկնում եմ խորանարդ գմբեթաձև բառերը, որովհետև սրանք պատահական բառեր չեն։ Այս բառերին մենք հանդիպում ենք նաև 4-րդ դարի հանճարեղ աստվածաբան Բարսեղ Կեսարացու խոսքերում, Բարսեղ Կեսարացու 6-օրյա առաջության մեջ նույնպես տիեզերքը, երկինքը այսպես է բնութագրված. խորանարդ գմբեթաձև, այսինքն տիեզերքն ունի 4 կողմ, ավելի ճիշտ ոչ թե 4 կողմ, այլ 6 կողմ, աջ ձախ, դիմաց հետ, վերև ներքև, սա խորանարդն է, Բարսեղ Կեսարացին այսպես է տեսնում տիեզերքի կառուցվածքը, այսպես է տեսնում տիեզերքը, բայց իհարկե սա Բարսեղ Կեսարացու տեսիլքը չէ միայն, տիեզերքի այս պատկերացումը գալիս է հնագույն ժամանակներից, անտիկ մտածողներից, ես թերթում եմ ասենք Պլատոնի Տիմեոսը կամ Ֆեդոնը, և այստեղ նույնպես տրված է տիեզերքի պայմանաձևը, մոդելը, խորանարդ և գունդ։ Բայց մինչև այս կառուցվածքի խորհրդին գալը, ես ուզում եմ թերթել Չարենցի երկիր Նաիրին, որտեղ նկարված է հայ եկեղեցու պատկերը, մի քանի գծով ընդամենը, և տրված է գրա բացատրությունն, ասեմ, Չարենցը բացատրությունը չի տալիս, ասում է Իրիկնադեմին հին զանգակատնից, խարխուլ զանգակատնից հողանջում է զանգը հատ-հատ, և ով է լսում այդ ձայնը, ով է լուր լսում է, շատ բան է հասկանում, ես էլ ասում է, որ մանկությունից լսել եմ այդ ձայնը, շատ բան եմ հասկացել, և ահա նկարում է այս պատկերը Չարենցը, ասում է հասարակ է, պարզ է, Նաիրյան ոգին է կարծես կերպարանք ստացած, անպաճույճ է, պարզ է դրսից, բայց հասկացողի համար նա որքան է անհուն ու բազմահրաշ։ Նայենք այս պատկերին, մի քառակուսի, քառակուսու վրա քառակուսի, այնուհետև երանգյունի և խաչ։ Ներքևի քառակուսին մենք ընկալում ենք որպես խորանարդ, երկրորդ քառակուսին գլան, երանգյունին որպես կոն, տարածաչափական ամենապարզ ձևերը։ Ահա հայ եկեղեցու պատկերը, որ փաստորեն սիմվոլացնում է տիեզերքի կառուցվածքը ըստ անտիկ մտածողների։ Եվ իսկապես այդպես է, թե պարզապես ես սա հորինում եմ կամ իմ երևակայությամբ եմ այս բացատրությունը տալիս։ Նորից վերադառնանք անտիկ մտածողներին, Պլատոնի Տիմեոսին ու Ֆեդոնին, և տեսնենք, թե Պլատոնն ինչպես է պատկերացնում տիեզերքը և ինչու է այդպես պատկերացվում տիեզերքը և ինչ խորհուրդ ունի իսկապես հայ եկեղեցական շինությունը մեզ համար և ոչ միայն մեզ համար։ Հին հույները տիեզերքը պատկերացնում էին եռաչափ,
երաչափ տարածություն, անշարժ, անփոփոխ, եւ քանի որ անպատկերացնելի էր դիեզերքի անսահմանությունը, հին հույնը գծել էր դրա սահմանները. Դիեզերքը պատկերացնում էր սահմանավորված, սահմանավորված որպես խորանարդ, սահմանավորված որպես խորանարդ եւ միաժամանակ անսահման որպես գունդ. Ինչ է գունդը? Հին հույները գնդին ասել են սֆերա. Սա լույսի տարածումն է, լույսի սահմանն է. Լույսը տարածվում է գնդաձև, շրջանաձև, գնդաձև, բոլոր կետերը կենտրոնից հավասար հեռավորության վրա, այսինքն լույսի աղբյուրից հավասար հեռավորության վրա. Սա տիեզերքի մեկ պատկերացումն է, ըստ Պլատոնի և նրա նախորդների, հին հույների. Այնուհետև սահմանավորված պատկերացումը խորանարդն է իր վեց կողմերով, որպես կայուն վիճակ, հավասարակշիռ վիճակ, ճշմարիտ վիճակ, համաչափ վիճակ, իսկ այն, ինչ համաչափ է, հավասարակշիռը, կայուն է և անփոփոխ է, անկախ որևէ փոփոխությունից, սա ճշմարտությունն է ըստ հին հունական հայացքի. Սա տիեզերքի ճշմարտությունն է. Այս կառուցվածքի կենտրոնում, ըստ հին հույների, ուժային դաշտն է, և ինքը տիեզերքը ամբողջությամբ ուժային դաշտ է. Մարդը գտնվում է այս ուժային դաշտի կենտրոնում որպես տիեզերքի մարմնացում, տիեզերական ներդաշնակության մարմնացում, մարդուց վեր, մարդուց ավելի կատարյալ, մարդուց ավելի ամբողջական, եթե ավելի պարզ և ճշգրիտ խոսենք, մարդկային մարմնից ավելի ներդաշնակ և ավելի գեղեցիկ առարկա հույնը չի պատկերացնում, և նրան դնում է տիեզերքի կենտրոնում, տիեզերքի ուժային դաշտի կենտրոնում, որպես այդ ուժային դաշտի կենտրոն և նույն ուժային դաշտը կրող. Նույն հունական արձանները, ամբողջական, ներփակ, ավարտված մարմին, տարածության մեջ մենակ, և ավարտված ամբողջական ներփակ. Այդպես է նաև տիեզերքը որպես խորանարդ, մի ներփակություն, ամբողջություն, հավասարակշռություն. Ինչ կապ ունի սա հայ եկեղեցու հետ? Տիեզերքի պլատոնյան պատկերացումը կամ հին հունական պատկերացումը ինչ կապ ունի հայ եկեղեցու հետ? Դրա հիմնավորումը մենք տեսնում ենք Ագաթանգեղոսի պատմության մեջ Լուսավորչի տեսիլքի հատվածում, որտեղ եկեղեցու շինվածքը Ագաթանգեղոսը այդպես էլ ներկայացնում է, խորանարդ և գմբեթաձև. Գմբեթաձև դա երկինքն է, երկրի վրա, երկրի հարթության վրա փռված. Ես մի փոքրիկ շեղում եմ անեմ. Անատոլ Ֆրանսը ասել է, թե աշխարի ամենագեղեցիկ քաղաքներն են Բաղդադը, Կահիրեն և, ինչ եք կարծում, մեկ էլ որը, Երևանը. Ինչու? Բաղդադը, Կահիրեն, Երևանը. Անատոլ Ֆրանսն ասում է, թե ոչ մի քաղաքում երկինքը գմբեթաձև չի ընկած քաղաքի վրա. Այս քաղաքներում երկինքը ընկալվում է գմբեթաձև. Ես չգիտեմ, դա սուբյեկտիվ դիտում է, Անատոլ Ֆրանսի մեկ հեղինակի անհատական ընկալումն է այդպես, թե իսկապես այդպես է, ես չեմ տեսել, թե Բաղդադում ինչպես է, երկինքը Կահիրեում ինչպես է, և մենք չենք էլ մտածել, թե արդյոք մյուս քաղաքներում էլ, աշխարի բոլոր կետերում էլ երկինքը այդպես չէ փռված երկրի վրա. Բայց երկրի երեսին կան կետեր, իսկապես, որտեղ մարդն իրեն ավելի մոտ է զգում Աստծուն, դրանք այն կետերն են, որտեղ երկինքն ու երկիրն իրար մոտ են, դրանք միթե ամենաբարձր կետերն են լեռների կատարները, իհարկե ոչ. Մենք ուշադրություն դարձնենք, նկատենք, որ հայ եկեղեցիները կառուցված են և դաշտավայրում, և ձորում, և բարձունքի վրա,
եւ թե կլանջերին սրանք բոլոր այն կետերն են, որտեղ մարդը իրեն մոտ է զգում Աստծուն։ Դրանք ընտրված կետեր են, այսինքն դրանք տիեզերական ուժային դաշտի կենտրոններն են։ Հիմա ուժային դաշտ ասելով մենք չպետք է հասկանանք ֆիզիկական ամբռնումը դրա։ Ֆիզիկական ուժի մասին չէ խոսքը, սա մարդկային ընկալման մասին է մեր խոսքը այստեղ, որ մարդն այդտեղ իրեն զգում է ներդաշնակ, զգում է իրեն Աստծու մոտ։ Ուրեմն այս կետերում էլ եկեղեցիները կառուցվում են, որպես բնորոշ օրինակ հայ եկեղեցական շինության կանգնենք Հրիփսիմեի տաճարի մոտ։ Իհարկե Հրիփսիմեն միակը չէ, շատ կան հայոց աշխարհում եկեղեցիներ, մենք գիտենք այդ, դուք էլ գիտեք, բոլորս գիտենք, բայց Հրիփսիմեն ամենաբնութագրականն է։ Գիտենք դրսից, ելակետը, ինչպես տեսնում ենք, խորանարդն է, խորանարդից հանված են, չակերտում ասած, ավելորդ մասերը, խորանարդից դուրս են բերված մյուս ծավալները, խորանարդը շինվածքի կառուցվածքային արտաքին ծավալային ելակետն է, խորանարդը ընդունում ենք ուրեմն որպես միավոր, միավոր կամ այն ելակետային մարմինը, որից դուրս է բերված եկեղեցական շինությունը որպես քանդակ տարածության մեջ դրված։ Դիտենք բոլոր կողմերից, դիտենք բոլոր անկյուններից այս շինությունը և ամենուրեք մենք կընկալենք խորանարդը, խորանարդի գաղափարը կա այստեղ։ Իսկ եթե խորանարդ այդտեղ դրված լինի առանց փոփոխության, ոչ մի հետաքրքիր բան, բայց խորանարդը կա անկախ բոլոր փոփոխություններից, ուրեմն խորանարդին տրված է խաչի ձև, սրան ասում են կենտրոնագմբեթ խաչաձև հատակագից, սա մեր ստեղծած, հայության ստեղծած, ավելի ճիշտ մեր նախնիների ստեղծած ամենաճշմարիտ գեղարվեստական արժեքներից մեկն է։ Ամենաճիշտ մարմինը, բնութագրումը տվել են սրան ուսումնասիրողները, տիեզերքի տարածաչափական դետերմինանտը, այն տիեզերքի, որը սահմանված է Պլատոնի դիալոգներում։ Շարունակենք վերև բարձրանալ։ Մյուսը գլանն է, գլանը դուրս է բերված խորանարդից, բազմանկյուն պրիզման դուրս է բերված դարձյալ խորանարդից, գմբեթը դրսից, եթե դա բուրգ է, դարձյալ դուրս է բերված խորանարդից, շատ հետաքրքիրը, որ քարանիստ բյուրեղ այստեղ չկա, քարանիստ բյուրեղ չկա, այլ բազմանիստ բյուրեղներ են, կոնը երեք նիստ չունի կամ չորս նիստ չունի, ինչպես եգիպտական բուրգը, եգիպտական բուրգերը չորս նիստ ունեն, չորս, հինգերորդը կարող ենք համարել մակերեսը, նրա հատակը կարող ենք համարել, այստեղ բազմանիստ են գմբեթները դրսից, բազմանիստ կոն, բազմանիստ կոն դրված պրիզմայի վրա, դուրս բերված խորանարդից, բոլոր անկյունները, շինությունը դիտենք ներսից, մենք դարձյալ նույնն ենք տեսնում, և այստեղ արդեն գմբեթը, գմբեթն արդեն իսկապես գնդաձև է, կիսագունդ է գմբեթը ներսից, գնդի գաղափարը, ուրեմն հայ եկեղեցական շինության մեջ դրված են տիեզերքի կառուցվածքի երկու սկզբունքները, հույների պատկերացրած տիեզերքի երկու սկզբունքները, գունդը և խորանարդը, մնացած բոլոր ձևերը դուրս են բերված գնդից ու խորանարդից։ Կանգնենք որևէ անկյունում և ուշադրություն դարձնենք, մեզ էլ հետևենք, ուրիշներին էլ հետևենք, թե ինչպես են մտնում եկեղեցի։ Հայ եկեղեցական շինության ներս մտնողը, շինության մեջ մտնողը, գալիս կանգնում է ուղիղ կենտրոնում և նայում վեր, այսինքն գալիս կանգնում է ուղիղ ուժային դաշտի կենտրոնում, հավատացել է նա, թե անաստված
թեիստ է թե աթեիստ, ոչ մի նշանակություն չունի։ Նա գալիս, կանգնում է ուժային դաշտի կենտրոնում և նայում վեր, այսինքն նա գալիս, կանգնում է տիեզերքի կենտրոնում, նայում վեր, այսինքն նա մոտ է այդ պահին Աստծուն, հավատացյալ լինի թե ոչ հավատացյալ։ Եկեք մենք հետևենք, մեզ ինքներս հետևենք, այդպես էլ մենք մտնում ենք։ Բոլորովին ուրիշ տրամաբանություն ունի ներքին կառուցվածքի մեջ, ասենք գոթական տաճարը, այստեղ մտնողը ուղիղ գնում է դեպի սեղանը, դեպի բեմը, որտեղ խաչելությունն է կամ տիրամոլ պատկերը, այսինքն այս ճինությունը մտնողին տանում է առաջ դեպի խաչելության պատկերը կամ տիրամոլ պատկերը, այստեղ այդպես չէ, սա կենտրոն ունի, կենտրոնն է այս շինվածքի մեջ, ուժային դաշտի կենտրոնն էլ հենց եկեղեցական շինության կենտրոնն է, այստեղից նայում ենք վեր և կարող ենք այսպես դիտել, կարող ենք այսպես դիտել առաստաղը, կենտրոնում կիսագունդն է և չորս կողմ բաժանվող չորս առագաստները, որոնք չորս սյուները, կամարները միանում են առագաստներով և կամարների վրա, ինչպես Ագաթանգեղուսի պատմության մեջ է ասված, ամպեղեն գմբեթաձև ամպեղեն շինվածքը։ Եվ այս տարածությունը, ես ներքին տարածության մասին եմ խոսում, սահման չունի, անսահման է, թեպետ եթե մենք չափենք, բավական փոքր է։ Այսպես մտնենք, ասենք, որևէ գոթական տաճար 12-13-րդ դարերում կառուցված, ասենք, Փարիզի Աստվածամոր տաճարը։ Այս տաճարի աղոթասրահում քանի հրիպսիմը կարող է տեղավորվել։ Ես չեմ հաշվել, չեմ չափել, բայց երևի շատ։ Դրսից նայենք այս տաճարին, մեծ չի երևում, շատ մեծը, ոչ մի համեմատություն հրիպսիմեի հետ կամ հայկական որև է եկեղեցական շինության հետ, ոչ մի համեմատություն, բայց դրսից նա այդքան մեծ չի երևում։ Իսկ հրիպսիմեն ներսից տեսնենք, շատ մեծ է երևում, թեպետ այդքան տարածություն չունի, ուրեմն մոնումենտալիզմը ֆիզիկական ծաղալի հետ կապ չունի։ Կամ դիտենք հունական տաճարները, նախաքրիստոնեական տաճարների մասին է խոսքը, մեծ են, ասենք Պարթենոնը, 10 մետր բարձրություն, 30 մետր լայնություն, 70 մետր երկարություն, հսկայական շինություն է, բայց մեծ չի երևում, հույնը այդպիսի խնդիր չի դրել, հույնը իր տաճարով տիեզերքը նվաճելու խնդիր չի դրել։ Եվ մյուս բոլոր տաճարները, Էրեկթեոնը նայենք կամ մնացած բոլոր տաճարները հետագայում կառուցված հելենիզմի դարաշրջանում, մերձավոր արևելքում կլինեն դրանք, Հունաստանում կլինեն, թեկուզ հենց մեր Գառնիի տաճարը, հեռվից դրանք նման են փեթակների, փոքր են երևում, մեծ չեն երևում։ Որն է գաղտնիքը, ես այս գաղտնիքը բացատրել հանձը չեմ առնում, բայց արտաքին մի տպավորություն կա, արտաքին մի մոմենտի վրա ուզում եմ ուշադրություն հրավիրել։ Դարձյալ հին հույների օգնությամբ ասենք, որ կոնը և ասենք քարանիստ բյուրեղը կրակի սիմվոլն է, դեպի վեր է ձգտում։ Հայ եկեղեցական շինությունը տեղավորվում է կոնի մեջ։ Մինչդեռ նախաքրիստոնեական հունական տաճարը կոնի մեջ չի տեղավորվում, նա որպես խորանարդ ավարտվում է, վերև չի բարձրանում և թվում է փոքր։ Այլ բացատրություններ էլ կարելի է տալ և կան իհարկե անպայման այլ բացատրություններ, ես ելնում եմ արտաքին, այս արտաքին տպավորությունից։ Դիտենք տաճարը, հրիպսիմեի տաճարը դիտենք դրսից,
ճանապարհի մյուս կողմից, մանավանդ եթե երեկոյան ժամ է և արևը մայր է մտնում, այս տաճարը երևում է հսկա, զարմանալի մեծ է երևում, արտասովոր մեծ է երևում, սա ինչ բան է, սա մոնումենտալիզմն է։ Ինչևէ, ես խոսում եմ հայության ստեղծած ուղենշային բացառիկ արժեքներից մեկի մասին, որտեղ, ինչպես Չարենցն է ասում Կարսի առաքելոց եկեղեցու մասին, մարմնացած է Նաիրյան ոգին, և սա ամենաճշմարիտ գործերից մեկն է, ամենաճշմարիտ արժեքներից մեկը, որ ստեղծել է հայությունը։ Սա կոչվում է ճշմարիտ ճարտարապետություն։ Ճարտարապետության ճշմարտությունն այստեղ է։ Առանձին քարը չի ընկալվում։ Առանձին քարը քարերի շարվածքի մեջ որպես միավոր առանձին չի երևում։ Նրանք ձուլված են, թեպետ տարբեր գույնի քարեր կարող են հայտնվել պատի մեջ, տարբեր երանգներ կարող են հայտնվել, բայց դրանք ձուլված են որպես ամբողջություն, և ամբողջ շինվածքը ընկալվում է որպես ամբողջական ձուլված քանդակ, հողը ամուր գրկած, տարածության մեջ կանգնած մենակ, կայուն, հավերժական, ամփոփող, այսինքն ժամանակներ կարող են փոխվել, դարեր կարող են անցնել, հազարամյակ և էլի հազարամյակ կարող է անցնել, ու եթե ձեռքը որևէ ձեռք չի քանդել, նա երևում է հավերժական և իսկապես սիմվոլացնում է հավերժությունը։ Եվ վերջապես, ինչ ասել է այստեղ Աստված, դա այն գերագույն ճշմարտությունն է, որ այս տարածության մեջ է բնակվում։ Տաճարը կարող է մեծ լինել, տաճարը կարող է փոքր լինել, կարող է շատ փոքր լինել նույնիսկ, բայց այնտեղ բնակվող Աստված հավասարապես մեծ է, նույնքան մեծ, որքան Նոտրդամում բնակվող Աստվածը, որքան Քյոլնի տաճարում, Ստրասբուրգի տաճարում բնակվողը։ Ոչ մի նշանակություն չունի, թե ինչ չափի է շինությունը, իսկ հայ եկեղեցական շինության մեջ տրված է հենց այդ Աստծու անսահմանությունն ու մեծությունը։ Եվ այս անսահմանությանն ու մեծությանը հաղորդակցվում է ամեն ոգ, ով մտնում է այստեղ ենթագիտակցաբար, չմտածելով ինքը հավատացյալ է, թե անհավատ, թեիստ է, թե աթեիստ։ Այսպիսով ես փորձեցի ներկայացնել հայության ստեղծած ուղենշային, առաջին ուղենշային արժեքը, այն ուղենշային արժեքներից մեկը, որը իմաստ է տալիս մեր գոյությանը և մեզ իրավունք է տալիս ապրելու։ Սա առաջինն է, սա մեկն է, կա ևս երկուսը, դրանք իհարկե բռնցքամարտի ու ֆուտբոլի նման բաներ չեն, դրանք այն արժեքներն են, որոնք ստեղծվել են այս շինության ներսում և նույն այս շինության խորհրդով, դրանցից մեկը հայոց այբուբենն է, մյուսը աշխարհիս երեսին գրված ամենահանճարեղ աղոթագիրքը, Նարեկացու Մատյանը։ Մեր հաջորդ զրույցներում կխոսենք այս մասին։